Հոկտեմբերի 16-ի սահմանադրական հանրաքվեի ռեֆերենդումը դա իրավական հաղթանակի ամրագրումն էր, այսինքն իրավականորեն այդ հաղթանակի ամրագրումն էր, որը նկատվեց 2016 թվականի ամռան, գիտեք, չստացված հեղաշրջման փորձից հետո, այսինքն հեղաշրջման փորձը դա հիմքն էր այն Ռեջեփ Թայյիփ Էրդողանի և նրա կողմից ղեկավարվող թուրքական իշխանությունների ամուր դիրքերի և հաղթանակների, իմ կարծիքով, և այս ամբողջ համապատկերի համատեքստում մենք հավանաբար պետք է խոսենք ավելի անկանխատեսելի և ավելի հավակնոտ Թուրքիայի մասին, ոչ միայն Թուրքիայի ներսում, թուրքական իշխանությունների մասին, հա, ոչ միայն Թուրքիայի ներսում, այլ նաև տարածաշրջանում։ Պատահական չէ, որ հենց չստացված հեղաշրջումից հետո ամռանը մեկ ամիս և մի քիչ ավել անցած Թուրքիան գնաց ավելի ակտիվ ռազմական գործողությունների, հիշում եք, թուրքական զինուժը մոտ գործեց Սիրիա և բավական ակտիվ սկսեց ներքաշվել սիրիական հակամարտության մեջ, վերահսկելով տարածքներ, ընդլայնելով իր կողմից հովանավորվող կառույցների վերահսկող տարածքները և նրա կողմից ընդհանրապես վերահսկող տարածքները, ինչ որ փաստացի այս պահին մենք ունենք արձանագրած, այսինքն կան տարածքներ, որ հիմա գտնվում են թուրքական զինուժի և նրանց կողմից հովանավորվող ընդդիմադիր որոշ խմբավորների վերահսկողության տակ։ Չի բացառվում, որ սահմանադրական բարեփոխումների հանրաքվեից հետո, որը հաղթանակ բերեց Էրդողանին, մենք կտեսնենք բոլորովին այլ Թուրքիա հենց մերձավոր արևելքում, ավելի հավակնոտ ծրագրերով, ավելի անկանխատեսելի վարքագծով, ոչ միայն Սիրիայում, այլ նաև իմ կարծիքով Իրաքում, այդ մասին նաև մինչև սահմանադրական բարեփոխումները հայտարարությամբ հանդես էին գալիս թուրքական իշխանությունները։ Իմ կարծիքով երկրատի վահան գործողությունները, որոնք որ դադարեցվեցին, հենց կապված էին հենց սահմանադրական բարեփոխումների հաջող ընթացքի հետ, այսինքն պետք էր այդ ամբողջ ամրագրել, որ հետո նորից Թուրքիան ներքաշվեր, առավել ակտիվ ներքաշվեր մերձավոր արևելքում, ինչը իմ կարծիքով մենք կտեսնենք ամենայն դեպս կանխատեսելի և այսպես ապագայում, հա, տեսանելի ապագայում մենք կտեսնենք հատկապես մերձավոր արևելքում, Սիրիայում առաջին հերթին, հետո նաև Իրաքում։ Պարոն Գրիգորյան, հանրակրվեց մեկ օր առաջ Էրդողանի օգնականը տարածաշրջանային հարցերով նշեց, ինչպես հայտարարության հանդես եկավ, որ Թուրքիան հանրակրվեից հետո ուղեցի ավելի կառավարելի լինի, պետք է վերածել մեծ նահանգների և այդ նահանգները ավելի հեշտ կառավարել ըստ էթնիկ խմբերի, ինչ եք կարծում, սա արդյոք Թուրքիան Դաշնային Հանրապետության վերածելու մոտ 10 տարի գնացող այդ խոսակցության, այդ քաղաքականության ամրագրումը չէ։ Շնորհակալություն, այս նման բնույթի իհարկե քննարկումներ կան սիրական Թուրքիայի քաղաքական օրակարգում, միշտ եղել են, հատկապես քրդերի ակտիվությունից հետո։ Անխոս սահմանադրական բարեփոխումների հանրաքվեի արդյունքները պետք է վերլուծվեն, իսկ մենք գիտենք, որ հատկապես քրդական հատվածը դեմ է քվեարկել և ոչ է քվեարկել նախագահական անցման, կառավարման համակարգին, և այս առումով թուրքական իշխանությունները, ինչքան էլ որ նրանք հավակնոտ են, ինչքան էլ որ նրանց ձեռքերը արդեն ազատ են արձակվել, պետք է որոշակի դասեր քաղեն այս ամենից և փորձեն աշխատել նաև էթնոդավանական խմբերի հետ հենց Թուրքիայի ներսում։ Այս փուլում չեմ կարծում, որ թուրքական իշխանությունները կգնան նման ուղով և ավելի ազատություն կտան էթնիկ խմբերին, ես կարծում սա ավելի շատ արկածախնդրության նման կլինի այս փուլում, բայց ավելի ակտիվ աշխատանք այդ խմբերի հետ, հատկապես քրդերի հետ, ես կարծում եմ, որ կլինի, զուգահեռաբար նաև կլինեն ակտիվ ռազմական գործողություններ այն կառույցների դեմ, որոնք որ չեն կիսելու Էրդողանի քաղաքականությունը, խոսքը վերաբերում է Քուրդիստանի աշխատավորական կուսակցության անխոս, բայց դրան զուգահեռ Թուրքիան, ինչպես որ միշտ դուք էլ գիտեք, որ փորձել է ստեղծել, աշխատել այնպիսի կառույցների հետ, հատկապես քրդական, որոնք որ դեմ են եղել ՊԿԿ-ին և նրանց հետ փորձել են որոշակի տեսլական կապել Թուրքիայի հետագա ապագայի հետ կապված, և այդ կառույցների հետ ևս կփորձեն իրենց կողմից ստեղծված նաև կառույցների հետ ըստ էության կփորձեն ակտիվացնել գործողությունները և դրանով հակակշռեն ՊԿԿ-ին, բայց այս փուլում առավել
գործողություններ, որոնք կվնասեն Թուրքիայի ամբողջականությանը, հատկապես ամերիկական բարեփոխումներից հետո, որտեղ որ դեռևս շատ հարցեր կային, հա, ձայների տարբերությունը այդքան էլ մեծ չէ, եւ այս բոլորն նման ակտիվություն չենք նկատի Թուրքիական իշխանությունների կողմից։ Ավելի շատ դրսում ես նույնիսկ կարող եմ կանխատեսել, որ դրսում կլինի այդ ակտիվությունը, հատկապես քրդերի դեմ, Սիրիայում, նաեւ Իրաքում, հետո հավասարակշռության նժարը, այսինքն ուժային գործողությունների նժարը կփոխվի դեպի Թուրքիայի ներս արդեն այս պարագայում։ Էրդողան Թուրքիա այս տեսքով Ռուսաստան հարաբերություն եւ Էրդողան նոր Թուրքիա արևմուտք հարաբերություն ինչ կփոխվի։ Իհարկե որոշակի փոփոխություններ կլինեն, ախոս։ Մենք պետք է խոսենք այսպես թե այնպես մենք պետք է խոսենք հաղթանակած Էրդողանի մասին։ Հաղթանակած Էրդողանի մասին չստացված հեղաշրջման փորձից հետո եւ արդեն իրավականորեն ամրագրված հաղթանակած Էրդողանի մասին Թուրքիայում։ Իհարկե արդեն որոշակի շեշտադրումներ կլինեն ուժային երթերությունների հետ հարաբերություններում։ Կտրուկ փոփոխություններ իհարկե սпасել չեմ կարծում նրանց այդ հարաբերություններում, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, բայց որոշակի շեշտադրումների փոփոխություն, որոշակի դիրքորոշումների հստակեցում ախոս կնկատեմ։ Ինչ եմ ասում, կտրուկ փոփոխություններ չեն լինի, որովհետև դեռևս Թուրքիան ունի չլուծված խնդիրներ ներսում, Թուրքիան ունի չլուծված խնդիրներ իր հարակից տարածաշրջաններում եւ այս երկրների հետ հարաբերությունների վատթարացումը միայն ի վնաս կաշխատի այն ծրագրերին, որոնք որ փորձում է կատարածել Թուրքիան տարածաշրջանում։ Այնպես որ կտրուկ փոփոխություններ նրանց հետ հարաբերություններում չեն լինի։ Արդեն մեսիջներ կան, որ Թրամփն է ողջունել, հա, եւ այլն, բայց որոշակի ակտիվություն հատկապես դա նկատվեց, հենց ես արդեն նշեցի հեղաշրջման փորձից հետո, չհաջողված նման անկախատեսելի, հա, այսինքն ինքնուրույն գործողություններ վարկակից մենք կնկատենք Թուրքիայի կողմից։ Չի կարող Թուրքիան անտարբեր մնալ այն, ինչ տեղի ունենում Սիրիայում, հատկապես քրդական հատվածներում։ Դա չի կարող ուղղակի։ Իսկ սահմանադրական բարոփեխումներն անցած եւ նախագահականի կառավարման մոդելին կողմ քվյարկած այդ ամբողջ ռեսուրսով, հաղթանակած ըստ էության ռեսուրսով, Էրդողանը չի կարող անտարբեր մնալ հենց Սիրիայում եւ Իրաքում քրդերի հետ կապված գործողություններին։ Այնպես որ մենք կնկատենք մոտ ապագայում ակտիվություն։ Ռուսաստանի հետ կարծում եմ հարաբերությունները այս պահին դեռևս այդ վայրի վերումներով չեն ընթանա։ Կփորձեն ֆիքսել այն, ինչ որ ունեն։ Այսինքն ճիշտ է, որոշակի լարվածություն կա հատկապես իրական հակամարտության հետ կապված, բայց ակնհայտ է, որ վերջին ժամանակաշրջանում նկատում ես դիրքերի համաձայնեցվածություն, գործողությունների համաձայնեցվածություն եւ դա նաեւ ֆիքսվեց հենց այն Երակոմ հարաբերություններում եւ հանդիպումներում, որոնք որ տեղի ունենում Անկարա, Մոսկվա, Թեհրան այդ ձևաչափով։ Եվ այստեղ իհարկե որոշակի համաձայնեցվածություն կա եւ դա կպահպանվի նաեւ Սիրիայում։ Չնայած այս հրթիռակոծությունը, որը ըստ էության Թուրքիան ողջունեց, հա, ամերիկյան միացյալ նահանգների կողմից իրականացված, բայց հատկապես Սիրիայի ներսում ցամաքային գործողությունների տեսքով Թուրքիան դադարեցրեց առժամանակ այդ ակտիվությունը, դա պայմանավորվել է սահմանադրական բարեփոխումների իրականացման հետ, բայց դա նաև որոշակի հաշվարկների հետ է կապված, որը որ Թուրքիան որոշակի վերապահումներով սպասի եւ իրականացնի Սիրիայում եւ հատկապես Իրաքում։ Ես կարծում եմ Իրաքում էլ քրդական ակտիվությունը չի կարող անտարբեր թողնել ներկայիս թուրքական իշխանություններին եւ այդ մասին նաեւ հայտարարություններ կան։ Այսինքն Եփրատի վահան հրճակված գործողությունները, գործողությունների մի շրջափուլ մենք կտեսնենք նաեւ Իրաքում։ Ես փորձեմ գուշակել, որ հավանաբար դա կարող է չլինել ռազմական ակտիվ ինչ-որ գործողության տեսքով, հա, այսինքն թուրքական զինուժը ներխուժի Իրաք եւ փորձի ինչ-որ հարցեր լուծել։ Բայց դա, ինչպես որ հիմա նկատվում է արդեն Սիրիայում, դա կարող է լինել տեղի էթնոդավանական փոքրամասնությունների հետ, արաբական սունիական ցեղերի հետ աշխատանքների տեսքով։ Քրդերի դեմ նրանց լարելու, թուրքոմանների դիրքերը ուժեղացնելու, ինչպես Սիրիայում, այնպես Իրաքում եւ նման ինչ-որ ձեվաչափով գործողությունների տեսքով նկարում տեսնել։